Դաշինք, որ եմ ժողովրդի հետ է, որտեղ ժողովուրդն է, դաշինք եմ դեղալնելու ասատամարտիկների դաշինքը։ Դաշինքը ստեղծվել է, որ կանգնի ժողովրդի իրավունքների համար, կանգնի ժողովրդին պաշտպանելու համար և պատրաստանելու միջև վերջ։ Եկմեից ձեզ արձագանքել էին, դրան ինչպես կվերա։ Ո՞վ էր արձագանքել։ Վարչության անդամ, ազատամարտիկ, Ալբերտ, Մի ինչ որ մեկը ես նոր պատասխանեց այդ հարցին, ինչ որ մի ասեմ զուգարանի թուղթ ընդամենը, որը որ ազատամարտի հետ ընդհանրապես կապ չունի, ես նման թղթերին, որոնց որ օգտագործում ու դեն են հետում, չեմ պատասխանում։ Այսօր Արամ Կարապետյանը մի միտք հնչեցրեց, ասում է Հայաստանում այսօր այն վիճակում է, երբ նախագահ օլիգարխ է, վարչապետ օլիգարխ է, հանդիմությունը օլիգարխ է, սրան ինչ կասենք։ Հանդիմության օլիգարխ է, իր ամբողջ ունեցվածքը և իր կյանքը, չէ, այսօր դրել այսև ասած ժողովրդի համար, ու պատրաստ եք կորցնելու ամեն ինչ, չէ, այսօր ժողովրդի համար ինչ-որ բան կարելի է անել։